Սերին, Վաղարշապատ, Սուրբին, Էջմիածին։ Համար 4-ին հաղթանակ։ Ալթը մարմինները մեր վրա ինչ-որ գործ են սարքել, գործ են բացում, գործ են կարել։ Մենք ոչ մեկը չենք վախենում, մեր թիմը հզոր թիմ է։ Մենք վախեցող տեսակ չենք։ Մեր գործերը, մեր արածները բոլորը գիտեն, այդ գնահատականը կտան ամսի 16-ին։ Մենք ավելի ուժեղ ենք դառնում և գնալու ենք առաջ։ Ասում են շունը հաչում է, քարավանը գնում է։ Մաքրենք բուրգ իշխանավորներից Հայաստանը։ Նրանց բերել են նրա համար, որ Հայաստանը վերացնեն։ Այս իշխանությանը դուրս շպրտեք։ Երկիրը ծախում են, եկեղեցիները սենց սաղ դարձրեցին թշնամիների եսի միջև։ Թե ոնց է իրանց կուսակիցը ընտանեկան բյուջե դարձրել, համայնքի բյուջե, սրան նրան հողեր նվիրել, եկել ընկել են, կախվել են Մայր Հայաստանի փեշերից։ Պահանջներն էլ եք դուք, բյուջե լափողն էլ եք դուք, հողեր ծախողն էլ եք դուք։ Նոյեմբերի 16-ին տեղի է ունենալու իշխանությունը հանձնելու հերթական արարը։ Ձեզ հաջողություն, ձեր գործերին հաջողություն։ Ես քեզ լավ ճանաչում եմ, ցավոտ տան։ Հոսատ լավ է, կարևորը որ դուք էլ ձեր մասնակցությունը բերեք։ Սերին, Վաղարշապատ, Սուրբին, Էջմիածին, իմ մայր Հայաստան։